1988 թվականի դեկտեմբերի 7-ին Հայաստանում ավերիչ երկաշարժ տեղի ունեցավ, ինչի մի քանի վարկանում հողին հավասարեցրեց քաքների գյուղեր, փլատակների տակ թողնելով 100 հազարավոր մարդկանց։ Հայաստանի համար այդ տանորորերին Ադրբեջանը առաջիններից էր, որն օկնության ձեռք Ճանայտ է որ հայ ազգայնականները երկաշարժի նախորեին սկսել էին էթնիկ ադրբեջանցերի վտարման գործընթացը, պաշտոնական Բաքուն դեկտեմբերի 9-ին ի 76 Իքնաթերով առաջին ֆրկարական խումն ուղարկեց Հայաստան։ Ֆրկարների թում էր Նաև Վագիֆ Ահմեդովը։ 8-ին դա buradan çıktı 9-da orada ordaydı. Լելնական հասանք արաբոցյան ժամը 9-ին՝ իմանալով, որ մենք Սումգայից ենք հայ ազգանամոլները սկսեցին մեր դեմ սադրանքներ իականացնել։ Չնայած արկավտանգներին մենք այնուամենայնիվ սկսեցինք մեր բրկարարական աշխատանքը։ Երբ փրկում էին մի կնոջ երկու երեխաների հետ ցանը հարված տասա գլխից։ Կուրսրեցի դիդակցիոնես։ Այդ ժամանակվանից ամեն տարի բուշվում եմ հիվանդանոցներում ու յունը մեն հենց իդել հերի 3-ը 4-ը քաշի խանալը diyor Ադրաբաջանցիների հանդեպ ապատելությամբ ու տշնամանքով լծված հայ ազգային ամุลներին չեր հետաքրում սեփական ժողովրդի վիճթը նրանց միակ նպատակները ոչնչացնել բոլոր թուրք-ադրաբաջանցիներին Վագիֆ Ահմեդովի խոսքով հայրը ընթանում էին ադրաբաջանից սողարկված վարելիկը սակայն պահածոյացված արյունը մարդկաց աչքերի արջև thapiում էին գետնին ասելով որ իրենց պետք չի թուրքերի արյունը այս հանգամանքը հայ ազգային ամุลների անբարոյականության եւս մեկ ապացույցն է Դեկտեմբերի 11-ին Ադրբեջանից Հայաստան մեկնել երկրորդ ինքնաթիռը։ Փրկարանները, որոնց թվում էին ադրբեջանցիներ, լեզգիներ, ռուսներ, հրյաներ եւ մեքհայ, առանց վարանելու փորձեցին օկնություն ծասել Աղեդի մեքհայի տնված մարդկանց։ Սակայն հայ ահաբեկիչները իմանալով որ ինքնաթիռը թռչում է Ադրբեջանից, լենականի մտակայքում խփեցին այն, որի արդյունքում 80 փրկարաներից կենթանի եր մնացել միայն Ֆախրատին Բալայևը։ Stanislavich-akum nran t'egaphokhelen Yerevan-i zimborak'an hospital, vorteg hay bijishk'nere hrajarvelen nran buzhel. Dektemberi 27-in Fakhrat'in ugharkelen Moskva, vorteg na buzvel e Burdengko-yanvan hanvandanots'um. Սպիտակյա վերջ երկաշարժից 31 տարի անցել։ Երկար տարիներ հայաստանի իշխանությունները գերադասել են լրել կործանված ինքնաթիռի ադրբիջանցի ֆրկարների հերոսական մասին, ինչի պատճառով համաշխարհային հանրությունը զրկված էր ոչ միայն ադրբիջանցի ֆրկարների օգնության, այլև հայ աաբիգշտերի կողմից խփած 76 ինքնաթիռի մասին իրական ու հավաստի տեղեկություններից։ Այսօր ողջ աշխարհը պետք է իմանա ադրբիջանցի փրկարների սխրանքի մասին, որոնց վտանգի ենթարկելով իրենց քանկը օգնության ձեռք էին մեկնել հայ ժողովրդին։